Ladies and gentlemen, thank you very much for coming to Words in Action, Language and Education in the Armenian Diaspora. Please take your seats. Our program will now begin. Madidë եւ Նինինուն Գար ու չի գար, պամ մնալ չի գար Ինչու չգար? Մադիտը սարի, գլոր մը կծեցի Աչ, ծախ, վեր, վար Աչ, ծախ, վեր, վար, վեր Գլորին մեջ, երկու, գլորիկ, գլորակ Կովկովի, վրավրայի Կովկովի, վրավրայի Կվը, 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 վրը, վրը, վրը Կովկովի Զույգ մը գեդեր, Աչ, ծախ, վեր, վար զույգ մը կծիկներ, Հա? թարցան, զույգ մը աչուկներ Երկու կծիկներ, մեկը ուղղահայաց, մյուսը հորիզոնական, թարցան, քիթուպերան, աբա, թել մազեր, Մզ, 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 մզ երկար մազեր, Հովատել գդանի Հովատել գդանի Հովատել գդանի փուչիկ մը ուրեցուցի, թարցավ վզիկ, Երկար վզիկ փորիկ Խոշոր փորիկ և անշուշտ բորդիկ, փորիկ են, զույգ մը թևեր, զույգ մը թաթիկներ, հինգ Մեկ, երկու, երեք, չորս, հինգ և հինգ, Մեկ, երկու, երեք, չորս, հինգ դասը մադիկներ, Ծապիկ, ծապիկ, ծիրանիկ Ծապիկ, ծապիկ, ծիրանիկ Ծապիկ, ծապիկ, ծիրանիկ վերջապես, զույգ մը դոդիկներ և գոշիկներ, Գարմիր գոշիկներ իսկ երբ գարմիր գոշիկը գաբեցի, ինձի նայեցավ լալան, Լալան Լալան ժպտեցավ ու փախավ, Ուր պախավ գար, ու չգար Չգար ու գար Գար ու չգար Չգան ու գար Գար ու չգրար Գարչարը գգրար Գարչարը գերար Ինչու չգար Գարչար չգար Գար չգար Գար ու չգար ու չգար ու գար Ինչու չգար Գար չգար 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 Համովերջ է եւ պատրաստողը Անահիտ Սարգսյանը հոս է մեր մեջ Անահիտ խնդրեմ ոտքի էլի Yalla մեկ վարյան Եղավ մերսի
Այս մեկը եւ երկրորդ մնալ պիտի դենք այսօր շարք մնե, որ պատրաստված է Անահիտին եւ իր կորզագիցներուն հետ, երդասարդ կորզագիցներ եւ Քալուստ Գուլբենկյան հիմնադրամի հայկական բաժանմունքի օժանդակությամբ. Welcome. This program is being live streamed, so please turn your phones off. And it is being live streamed, recorded, of course, and live streamed, so that you can watch it again and share with your friends and relatives. Աշխարհի 4 ծագում։ Այս ծրագիրը պիտի վարենք այնպես, ինչպես որ շատերս ընդհանրապես կխոսենք կյանքում։ Այսինքն խառն։ Խառն բոլոր լեզուներով, արևելահայերեն, արևմտահայերեն, անգլերեն եւ այլն։ Կենթադրեմ, որ մեծամասնության համար խնդրեմ չլար, բայց գնայինք։ Welcome. My name is Salpi Ghazarian. I'm the director of the Institute of Armenian Studies at the University of Southern California. I want to thank you all for coming. I want to thank Hovnan Sirpazan for coming and for Mushekh Sirpazan to send a representative. I also want to thank Elizabeth Grigorian, who is the Armenian Outreach Coordinator at the Glendale Public Library. Thank you, Elizabeth, for your help and support. We knew that if we chose this as a venue, that it would be easy and accessible to many of you who already consider this home. I want to also thank the partners from whom you'll be hearing today. Not just the Kalust Gulbenkian Foundation, which is the spearheader of not just this program, but a workshop that is taking place today, tomorrow, and Saturday at UCLA, but in collaboration with the Naregatsi Chair, and Professor Peter Cowie is here, and we're grateful. Thank you. And the National Center, I wrote this down, I really did, National Heritage Language Resource Center at UCLA. So our partners here this evening are the Gulbenkian Foundation, represented by Dr. Razmik Panossian and Ani Garmiryan, who will join us on stage later, as well as Professor Shushan Karapetian and Professor Hagop Gulludjian, both from UCLA. This is a tough program because the topic is something that everybody thinks they know everything about. And yet, especially in the Armenian context, language isn't just language. It's sacred. It's not just a tool for communication. Look at our walls. Who else do you know that puts their alphabet on the wall? You tell me. One other language. So for us to study language, to debate language, to talk about opening up language is a difficult task because it has become a sacred sort of instrument. And even though we're calling today's program Language and Education in the Armenian Diaspora, we could have called it Language and Family in the Armenian Diaspora. That could have been another way of looking at it. We could have called it Language and Functionality in the Armenian Diaspora. How do you talk about language when all of the words that we need, selfie and smoothie and hooking up, are in English? They're not in Armenian. So what do we do? What do we do to fix that? We could be talking about language and convertibility. What good is it? What is its value to me? We could talk about language and responsibility. We could talk about language and identity. But we're not. We're talking about language and education for many reasons, including that this is what the Gulbenkian Foundation Armenian Communities Department focuses on. And so for the first time in Southern California, to tell us what Gulbenkian does, its mission, the vision, its programs, Dr. Razmik Panossian will come to the stage and talk about Gulbenkian and the Gulbenkian programs, after which Razmik and I will talk a little more about some of the things he did say and some of the things he didn't say. And then we will move on with videos interspersed to a full conversation with Professors Gulludjian and Karapetian and Ani Garmiryan as well. So Razmik Panossian is the director of the Armenian Communities Department at the Kalust Gulbenkian Foundation. He's the author of a book called The Armenians from Kings and Priests to Merchants and Commissars, and various other academic publications on Armenian identity, politics, and diaspora. Prior to his appointment at Gulbenkian in 2013, he led international development and human rights programs. He obtained his PhD from the London School of Economics and Political Science in 2000, where he subsequently taught. But fortunately for us, for the last 5 years, he's been at Gulbenkian. And about that, we are going to hear a little bit now. Razmik Ramme.
Լա, եթե հայերեն չի խոսիմ, հայերեն լեզվի մասին է, եւ գրթության, but we should also be inclusive and also to try to reach out to those who do not necessarily understand Armenian. Մտածեցի քեսաբերեն խոսիլ, բայց իմ պարամետրերս քեսաբերնի մեջ այդքան լավ չէ, բայց ասի վնաս չունի, let us find out a Canadian solution, I'm Canadian after all, which means speaking in two languages. In Montreal, when I worked for the federal government, we had meetings that were a mixture of English and French, and we had a simple principle. You have the right to speak in the language you choose to speak in, and to be understood in that language. Ամեն մատ իրավունք ունի իր նախընտրած լեզվով խոսելու եւ այդ լեզվով հասկացվելու։ Ուրեմն ես դիսկսիմ քիչ մը անգլերենով, վերջը անմասը որ մեր գրթական ծրագիրներում մասին է, պիտի խոսիմ հայերենով եւ վերջը նորեն քիչ մը անգլերենով գվերջացնեմ։ Գխոստանամ որ ուրիշ լեզուներ չեմ խառնել մեջը։ I'm going to present basically 3 slides, so it's not a PowerPoint presentation, but I thought I should give you some imagery. And first I'm going to talk about, this is the first slide, so first I'm going to talk about a little bit about the Carlos Gulbenkian Foundation, what we do and what the Armenian department more specifically does. Then I'm going to spend a lot of time to talk about language revitalization, components of language revitalization, and then I'm going to end on more philosophical issues to talk about our approach, the foundation's, the department's approach. So the foundation itself, I think many of you know the foundation. Some of you might have received scholarships from the foundation in the past or currently, but the foundation was established in 1956 in Portugal by the money and in the will of Carlos Gulbenkian. Carlos Gulbenkian, simply put, was the Bill Gates of his time, the richest, one of the richest, and at some point the richest man in the world. He made his money in oil. And in his will, he established the foundation in Portugal. He was also a philanthropist, an art collector, and he wanted his art collection to be displayed in a museum. And those of you who have been to Portugal, I'm sure have seen the museum. Since its beginning in 1956, the foundation has had some sort of an Armenian component, focusing on education and scholarships. We still focus on education and scholarships very differently. And just to give you an indication, because money talks, the annual budget that the foundation spends every year on programming is $100 million. Out of that, don't get too excited, out of that, the Armenian department's budget is $3 million. That is the programming money that we distribute every year. And our programming, what we do, is basically based on 4 pillars, not of equal size, but nevertheless 4 pillars, which are on this slide. And very briefly, in 2 minutes, I'm going to talk about this and then go on to the language and education component. And this is something, the 4 pillars, as we are redefining them in 2019 onwards, these will be the 4 on which we do all of our work. The first one, the biggest one, is the component that is schools and Western Armenian initiatives. The core of our programming in many ways is the revitalization of Western Armenian as a living language. The second component is the scholarships, university scholarships to Armenian students of whatever subject and Armenian studies students of whatever nationality. We also encourage research projects specifically in the social sciences. For example, we spend about, I should also mention, we spend about $1 million a year in university scholarships. We do it rather quietly, and that is part of our weak points, I suppose, but we spend a considerable amount of money, about 1/3 of our budget, on university scholarships. For example, we work with the AGBU and the Ministry of Diaspora to give the tuition fees of Armenian students from Syria who are studying in Armenia. Most of our scholarships are undergraduate are in the Middle East, with graduates, a lot of it in the United States.
The social science research we sponsor and support is mostly on contemporary issues. For example, we hardly know much about the Armenian diaspora in Russia, so we organized an academic conference with Yerevan State University on that subject. With Ghazarian University, we organize conferences on Armenians in Iraq and Jordan, etc. We work with the Society of Armenian Studies, with Nasser, with AUA. And these are small components of the scholarship we tend to support, and they fall into priority 2, and they are in addition to the $1 million that we give to actual students. The third component is Armenia. We give some support to Armenia, to civil society organizations, to progressive voices. We also work with the Ministry of Diaspora, again, working on helping them to have a secretariat to develop the government's strategy on the integration of refugees from Syria. And we also have a major initiative which we hope will start producing outputs, results in 2018-2019, and that is a major translation project of European philosophy texts that have never been translated into Armenian, to translate them into Armenian. And this has a language component, which I will allude to a bit later. And the fourth component, which obviously is not as big as the other ones, is Armenian-Turkish dialogue initiatives that we have been involved with since, for the past 5 years, working with Anadolu Kultur, Hrant Dink Foundation, ARAS, and other organizations in addition to support to the Armenian schools in Istanbul, in Bolis. All right, so that's an overview of the Gulbenkian Foundation, and more specifically the Armenian Communities Department. The foundation itself has 2 museums, has a full orchestra, gives grants to Portuguese studies, et cetera, and most of its work it is done in Portugal. So if we can go to the second slide, if you please. So I'm going to spend a bit of time on this one, and then here I'll switch to Armenia. Ուրեմն 7 դարբեր մասնիկներ լեզուն զարգացնելու։ Երբ սկսա մտածել թե ինչպես պիտի հոս ներկայացնեմ այդ ամեն աշխատանքները որ գտանինք, մտածեցի թե դերս այսպես եթե ցույց տամ ամենի իրար հետ կապված, որում մեջտեղը հայախոս մարդուժ ստեղծելու կամ պատրաստելու մարտահրավերն է։ Եվ այդ մարդուժի նյութը միշտ արժևնից կուկա որ մեկ ձևակի որ գնենք գանթատանանք որ բավարար մարդուժ չունենք։ Եվ ասոնք որ մեկ գարկով մչեն միտքս ինչպես որ եկավ այդպես է սո վերենք սկսեմ արհեստագիտական կորցիկներով information technology եւ ժամացույցի բես ծևով մգտարնամ ուրեմն արհեստագիտություն Երբ 5 տարի առաջ սկսանք կամ 4.5 տարի առաջ սկսանք մտածել թե լեզվի վրա շեշտը որ բիտնենք արևմտահայերենի վրա եւ ավելի ընդհանուր լեզվի վրա չենք կրնալ շրջանցել արհեստագիտության կարեւորությունը 21-րդ դարունը սկիզբը եւ անդրադարձանք թե հաստեղը չափազանց շատ կորձ ունենք ընելիք որբեսի հայերենը տեխնոլոգիա աշխարհի մեջ համացանցին աշխարհի մեջ շատ ավելի ներկա լա եւ երևնա Ուրեմն մի քանի դեպի ծրագիրներ մշակեցինք առաջին փոքր փորձը որոնք քիչ միամիտ ձևով ասենք հայտարարենք որ call for proposals-ի կաղապարով հայտարարենք որ մենք ուզենք app-եր ստեղծել խելախոսներու համար սմարթֆոններու համար որբեսի հայերենի դասավանդման օժանդակ է 8 հատ զարեցինք մասնակիտական բզիկ հանձնախումբ ունենք 8 հատ զարեցինք Եվ գնամսել անգերձը լալով գնամսել որ ընդհանրապես ցախողեցանք այս ապերը ընդհանրապես լավ չէին անունները չեմ դարան շուշտ բայց ցախողեցանք եւ քիչ մի հետ բիդանտատանեմ ինչու ցախողեցանք Երկրորդ փորձը մերինք շատ ավելի մեծ եւ այս անգամ մասնակիցները կովկովի պերինք Թումոյի հետ միասին Երևան թե ինչ են պետք է եւ ինչպես պետք է առաջ երթանք եւ ադով վրա նորեն ուրիշ call for proposals մնելով Զադեցինք 17 թիմունակրեն, զադեցինք 4 հատը։ Ամենում անհասությունները խոսելու ժամանակ չունիմ, բայց այս դարի 2018-ին բիդի ծեր խելախոսներուն վրա, սմարթֆոններուն վրա
հայերեն ուղղակական սրբակրիչները սկսի ունենալ ծրիապար։ Այսինքն, երբ որ WhatsApp-ի մեսեջ մղեք կամ ինչ-են, պիտի արևելահայերեն կամ արևմտահայերեն ուղղակությունը կարենա սրբակրել։ Naivi.com-ը, չեմ կետե սերուժը հոսե իր միջոցով, ասի պիտի լավ մեր 18-ին, 19-ին և 20-ին ամեն համագարկիչի և ամեն ծրագրի համար այս ուղղակական սրբակրիչը ստեղծելը։ Անշուշտ հաջորդ քայլը պիտի լա ասի ներկայացնելը դպրոցներուն հետ աշխատել, որպեսզի աշակերտները կործածեն եւ այլն եւ այլն։ Ֆրանսիայի մեջ այդ ծրագիրը parastan.fr օժանդակեցինք եւ Թումոյի հետ որպեսզի երդասարտներ համացանցային վեբ մկրեն հայերենով, բայց ասոնք ընթացներ են կամ ծրագիրներ են, որ հիմա ընթացքի մեջ են։ Երկրորդ բաժինը թվայնացման բաժինն է, որ պետք է հայերենը թվայնացվի եւ համացանցին վրա լա։ Օրինակի համար հարաճ թերթը մեր նպաստով պիտի թվայնացվի եւ թվայնացվի ընթացքի մեջ է searchable, որովհետեւ գնանք հետազոտել, որ ծևոմ սպիրկի պատմությունը գտնկրգեր, մանավանդ եվրոպական սպիրկին։ Գայքեչներ օժանդակելու մամուլի նոր հարաճին ժամանակին, բայց միշտ ուշադրություն գնենք, որ երբ այս տեսակի աշխատանքներ ունենք, ոչ կուսակցական մեդիային հետ կաշխատենք, որովհետև մենք որևէ կուսակցական կողմնորոշում չունենք։ Նպատակը, անգլերենով ասեմ, to increase the footprint of Armenian language online։ Ուրիշ ծրագիրներ DigiLib-ը օրինակի համար Զաբել Եսայանին գրեթե ամեն գործերը online հիմա պատրաստ են, նահատակ քրողներու գործերը պատրաստ են, երդասարդ խումբը դրակ կան Linguistics անունով ծրագիրը մշակած են, որ շուտով նորեն այս 1-2 ամսվա ընթացքին 175 դասական մեր քրագանությունը online ծրի ապար պիտի դրամատրվի հանրության, որպեսզի 175 նվազագույն ասկիրքերը գնան մարդիկ download դնել եւ հայերենով կարդալ։ Սախողության մասին անդրադառնամ, որովհետև կարևոր է եւ քիչ առաջ մեկուն հետ որ գխոսեի ապերու մասին, անդրադարձանք որ փորձառությամբ, եթե պիտի արհեստագիտությունը գրթական ձևերն օգտագործենք, երեք փաղատվիչ մասնիկ կա։ Մանկավարժություն, արհեստագիտություն, տեխնոլոգի եւ լեզու, արևմտահայերենի բարակային։ Եվ շատ դժվար է այս երեք մասնիկները կողքովի մեկտեղ բերելը։ Հայաստանի նստածած ձևակիրներում մեծամասնությունը տեխնոլոգին շատ լավ է, բայց մանկավարժությունը շատ սենք հին մոդեցումով է, իսկ լեզուն ալ արևմտահայերենը գրեթե գոյություն չունի։ Այսի կուպերեց է ոմը նորեն մարդուժի կաղապարին, որ պետք եղած մարդուժը չունինք, որ գնան այս երեք դարբեր մասնիկները կովկովի պերելով լավ ատմը բադաստել։ Աստեղեն անցնիմ երրորդին, կրելու կարևորության մասին, եւ այդեն ժամանակս շատ երկար չեմ ուզել խոսել 20 վայրկյանը պետք չի անցնիմ, քրող եւ գարտացող պատրաստելն է։ Շեշտը տված ենք երդասարտության վրա, որ նոր քրագանություն ստեղծվի, դարբեր մագարտագերներու համար, ամեն քրագանություն բարձր, այսինքն այդ Գրիգոր Բլեդյանները չեն անշուշտ, եւ երդասարտներ պատրաստենք, որ թե կսիրեն հայերենով գրել եւ թե կսիրեն հայերենով գարտալ։ Բիդեսեք Wiki-ն օրինակ, Wikipedia-ն քրագանություն չի, անշուշտ չէ, բայց սկսնական գետմն է, որ Wikipedia-ի արևմտահայերենով հոդված գրելու երկու հատ ճամփար կազմակերպած ենք, մեկը Պորտուգալ, մեկը Ֆրանսա, որ երդասարտներ կովկովի կան եւ այդ մեկ շաբթվա ընթացքին հարյուրավոր հոդվածներ գրեն արևմտահայերենով։ Եվ որակը երբեմն լավ է, երբեմն լավ չէ, բայց խումբը երդասարտներ կովկովի եկած ուրախությամբ սպյուրքի մեջ հայերեն կգրեն։ Հիմա այս համար զարմանազան ճամփարի ընթացքին, այս զարմանազան բառը շատ պիտի լսեք այս երեկոյան։ Զարմանազան ճամփարի ընթացքին նորեն Wiki-ն դուրս գրելու խմբակը երդասարտներ կովկովի պիտի կան։ Մտածած ենք հիմա բլոգներու օժանդակել եւ անշուշտ երդասարտ գրողներուն օժանդակել, որբեսի քաչալերեն իրենց հրադարագեն եւ այլն, ինչպես Երևանի ինքնակիր գայքեչը, որ արևմտահայերեն չէ, արևելահայերեն եւ արևմտահայերեն է, բայց երդասարտներու խմբակն է։
ինչպես էսի շեշտը տնելով նորարարության վրա։ Երկրորդը հոտ մանկական եւ մանկաբադանեկան քրագանությունը ստեղծելը հոսալ ձևակերներ սկսած ենք, որ քրագանություն թարգմանենք հայերենի, արևմտահայերենի ասբարակային մանկական քրագանություն, որովհետեւ շատ բագասը գա քրագանության եւ մանավանդ բադանեկան քրագանության, որ երբ 14-15 տարեկան դրամը կամ աղջիկ ուզեն բադանեկան հայերենով քիրք մը գարտալ, ինչ պիտի գարտալ։ Սոդ ասալ ուրիշ ձրակիր մնե եւ որ հիմա ընթացքի մեջ է եւ հուսանք 60 քիրք ատեն որոշած ենք, հուսանք 60 քիրքեն եթե 20-ը դրանք հաջորդ 1-2 տարվան ընթացքին լինել ինչ լավ գլա։ Եվ երբ մանկական քրագանություն գսենք չենք խոսի միան Արարատ մասից Ղարաբաղ ցեղասպանություն, գխոսենք մանուկին ինչ կհետաքրքրի որ այդ մասին հայերենով գրե։ Չորրորդ գեդը դպրոցները, ինչպես միտնշմարեք, մյուսներեն ավելի մեծ եւ գաբույդ է, որովհետեւ շատ աշխատանք կդանենք աստծևեններս։ Աշխատանք կդանենք անիմաստով, որ փոքր գումարներ դալու դեր շատ դպրոցներու, սկսած ենք միասնաբար ձևակիրներ մշակել դպրոցներուն փարելավումին կամ դպրոցներուն school growth, ինչպես անգլերեն գսել։ Եվ նորեն հոսք ուկանք մարդուժի բագասը։ Ամեն դեղ որ գերտա միշտ կսեն ուսուցիչի բագասը գա, մտավորականի բագասը գա եւ այլն եւ այլն եւ as ամենը պետք է որ այդ մարդուժը մեջտեղ կա։ Օրինակի համար Հայգասյան համասարանին հետ Լիբանանի մեջ վերավորակավորման ձեռակիր մրած ենք մոտավորապես 120-ին 140 հայկական դպրոցի ուսուցիչներ կմասնակցին, ինչպես գործընկերս Անի Garmiryանը, որոնք քիչ մի վերջ պիտի ծանոթանաք, ուսուցիչ բառը չի սիրել կոծածել եւ չուսուցիչ բառը կոծածել, ինչպես ուսուցիչները եւ չուսուցիչներու վերածել։ Ադոր քիչ մի վերջ պիտի անդրադառնամ, թե ինչի սեր գուզեմ ավելի։ Զարմանազան ճամփարին ընթացքին ասամար 15 մանկավարժներու հետ աշխատեցանք, որ Ֆրանսիայի Ինալկո համալսարանին հետ եւ մեր հետ աշխատելով այդ ճամփարին ժամանակ իրենց մեկ ամսվա ասենք վրա որակավորման կորձ առաջ կամ ընթացքի մեջ լան։ Քաղաքնիկանի լեզուն դասավանդել, չագերյալ դասավանդել, ասենք սիրցնելով որպես երկրորդ լեզու։ Եվ անշուշտ ասամենուն մեկ փանալի մասնիկը հայկական դպրոցներուն դոնորեններուն հետ աշխատելն է, որոնց մեջ շատերը հոս ներկա են այսօր, որովհետև ինչպես Salpi նսավ երեգորված ձևակիրը գնենք։ Ուրեմն ասկեզ ադալ օրինակ Լիբանանի բարակային նշմայեցինք, որ special education-ի բագաս մգա, հոն Կարագոզյան գետոնին հետ աշխատենք special education-ի ձևակիրներ ենել եւ անշուշտ կշարունակենք մեր օժանդակությունը դպրոցներու նպաստ ուղարկելով օրինակ Սուրյո դպրոցներուն ամեն տարի գոգիկ գումարը գուղարկենք առանց շատ հարցում հարցնելու նկատի անելով վիճակը։ Ուրեմն մանկավարժական գործիքները դպրոցներուն հետ կապված է, անշուշտ գրելու հետ կապված է եւ արհեստագիտության հետ կապված է, բարև-արևի մեկ վիդեոն տեսակ քիչ առաջ քիչ մեջ ուրիշ բիտ տեսնեք, բայց աս ամառվա ընթացքին դարբեր անհատներ, խմբակներ սկսան խաղեր պատրաստել հայերենով եւ աժշտություն եւ լեզու, ասենք CD պատրաստել եւ ապերուն մասին այդեն քիչ առաջ խոսեցա։ Այս ամառալ այս ճամփարը դեղի պիտի ունենա եւ կոդիկները ստեղծելու ընթացքը պիտի շարունակվի։ Հիմա անշուշտ պիտի ասեք ուր են աս բոլորը, մի մտահոգվիկ, որովհետեւ աս բոլորը պիտի լան վեբսայթի վրա, որ քրեթե պատրաստ է եւ 2018-ին արդեն պիտի սկսենք աս վեբսայթին վրա գամած ավելցնել ասա մեկ կոդիկները եւ մեր ամեն աշխատանքը միշտ կլա ամենուն պետք է մատչելի լա եւ ծրի պետք է լա։ Այսինքն պիտի գնան դպրոցներ, մանկավարժներ, որև մեկը
ձնողներ ասում կոծածել իրենց զավակներուն համար։ Western Armenian Portal, անունը չենք որոշած տակավին, բայց այդպես բանը։ Վեցերորդ գեդը ցանցիմը ստեղծումն է, թբոցներու, որ միասնապար թբոցները մեր մարդահրավերները թիմակրավեն, դերգություններ փոխագեն, best practices, ինչպես անգլերեն գսեն, եւ ցանցը, որ համահայկական է եւ չի գետոնանա որևէ մեկտեղ։ Իսկ վերջին գետնալ քիդական աշխատանքներն է համասավաններու հետ աշխատել լեզվական ձիվերներս եւ քանի ժամանակս բավական առաջ կացած է մանրամասնություններուն չեմ անդրադառնա, բայց Oxford-ի հետ Society of Armenian Studies հետ UCLA-ի հետ գործակցենք։ Հիմա ասենք վերջին սլայդին, որ քիչ մը ինչպես էսի մեր մոդեցումի մասին է, մեր փիլիսոփայության մասին է, թե մենք ինչպես գաշխատենք։ Եվ ծևով մարդահրավերը ասկե հոս երթալն է, չէ, 21-րդ դարը սկիզբնենք, առանց մորնալու, առանց շուշ քեղեցիկ մեր մանագնահատությունը։ Ուրեմն առաջին գեդը, որ բիդեսեի, as Salpi mentioned and then I'm sure we'll talk about it in the panel, the Armenian language has many, many challenges. Some people say the spelling, some people say the unification, the Merzatsum, Eastern, Western, etc., etc. We have chosen to focus on one core component, and that is to focus the transmission of the language from one generation to the next. If you read, everyone quotes UNESCO. If you read the UNESCO study, it's actually about the transmission. A language is endangered if it's not being transmitted to the next generation. So all the things I talked about fits into this idea of how we're going to transmit this to the next generation. The schools, day schools, Saturday schools, and outside of school initiatives are all important. The second thing is that this is at the core of our approach, that language has to be fun. It has to be acquired naturally, and it has to be child-centric. Again, I'm stealing from Ani Garmiryan here. Հաջուկով եւ ոչ հաջուկը լա լեզուն եւ ոչ բարդանտրակը լա հայերեն սովի որովհետեւ չեմ գիտեր ինչ so եւ ստեղծագործելու լեզումը լա ոչ միայն անցյալին այլ ներկայի ստեղծագործելու լեզումը լա մեր մանկավարժությունը ծեվով մանկավարժությունը որ կքաչալերենք աս հիմքին վրան է Երրորդ եւ չորրորդ գեդերը գնալ քիչ ավելի controversial լան եւ թեւևս ասմացին գխոսին ավելի We have delinked language from հայեցի թաստերագություն Աշխարհին փածվել հայերենով and this might be counterintuitive but what we have done is we have ghettoized the language and we have called that ghetto Armenian հայեցի թաստերագություն Armenian education Whereas the language should be something that you can use about every subject, about your everyday life, and to live in that language, and not just to live in the past in that language. And this is a very important distinction to make, and something that I wasn't conscious of until we started working in this field more and more, that we should really delink language from Hayetzi Tastelagutyu. The fourth point is to be diaspora centric, to be blunt about it, Western Armenian, and increasingly Eastern Armenian now, is going to be revitalized not from Armenia, but from the diaspora. It is our language, it is our problem, and the solution has to lie with us. So let us not pretend it's going to come from somewhere else. It's something that we're going to do. This is not to say that Armenia does not have a role to play. It could play an important role, especially in the specialist fields, but we have to rely on our own forces. The fifth point is we don't talk about big issues, big problems that have no solutions. We work bottom up with small doable steps. So the kids don't speak the language. Okay. Instead of staying at that level, we'll organize a summer camp in Western Armenia. Let's see how many kids are going to come and how they're going to enjoy it. And once you do that, it's a doable thing. 40 kids came.
And once you do that, and the kids who are there without anyone telling them speak Armenian, but everything is in Armenian, and you will see some of the details, and they're crying at the end of a month because they don't want to go home. They're enjoying it so much. Imagine that, right? So it's bottom up. It's working directly on an issue, a problem, whatever you want to call it, and it's working in small teams with experts. Հայերենով say հարցերը լուծել եւ ոչ միան վեր լուծել. And the sixth point is that we're results-oriented, not ideology-driven. Լուրումունջ աշխատանքը գտանինք առանց քաղաքական կառավարչության կամ որևէ կառավարչության եւ ասկե դավի մարաջ թերևս Salpին գիշե երբ մեզի գայցելեր եւ գփածադեի ասկդեն գանգնեն իսկապես փագացավ վրաս. Ըստավ դուք խենթեք, ասկան կորց գնեք աշխարհը լուրջ ունի ծերվածին. Okay, իրավունք ունի, բայց այդ լուրումունջ աշխատանք դանիլը գազեմ թե կարևոր է, որովհետեւ հիմքը ստեղծես հողը բادرաստես, որոնց վրա վերջը գրնաս գայնիլ եւ ասել ասիրավ. And the seventh point is we work with all sectors of Armenian society that share our vision and goals. We focus on the work and not on karaparachosutun, on ideology. And, we don't want to, we're not going to create a movement. The movement is there, but we want to be part of and strengthen movement within the diaspora for language revitalization. We are privileged to be financially autonomous, independent, and of course 3 million is not enough. I wish we had 30 million to do all this. But that is important to work with everyone, without discrimination, without ideology, as long as we share the same goal of, in this case, language. Now, I mentioned Zamanazan 25 times. We will end, as I will exit the stage, on a little 2-minute video that explains much better than I do what the 6 weeks during summer of 2017 was about, and it will be similar in summer of 2018. So we'll go to the video and I'll exit the stage to come back in a second. Այս վեց շաբթվա ընթացքին մեր ծերնակներուն նպատակը մեր լեզուն ոչ թե միայն բահել, այլ զարգացնելն է երիտասարդներուն միջոցով։ Դարբեր վայրերը եւ դարիքները անցեր Ֆրանսիայի լաբողբուլ գյուղակաղաք հավաքվեցան եւ հայերենով զանազան ծրագիրներ մշակեցին։ Առաջին շաբաթը հայերեն լեզվով ստեղծող անձեր իրենց արդեն իսկ ընթացքի մեջ եղող նորանոր ծրագիրները միասնապար զարգացուցին։ Հաջորդ 4 շաբաթները տեղի ունեցավ զարմանազանը, ուր կողքի եւ մեջ-մեջի երկու ծրագիրներ միացան։ Երախաներ, բադանիներ եւ ուղեկիցներ միասին ապրեցան, խաղացին, երգեցին, ստեղծեցին եւ այս ամբողջը բնականորեն հայերենով եւ մանավանդ երախաներուն հետաքրությունները մեկնելով։ Միևնույն ժամանակ Սփյուռքի զանազան դպրոցները եկած ուսուցիչներ համասարանական վերավորակավորման հայերենի արտի ուսուցման ծրագրի մասնակցեցան։ Նույն առիթով բգա եղան մանկական աշխատանոցներուն առօրյա ընթացքին։ 6-րդ շաբաթը հատկացված էր 15-24 տարեկան երիտասարդներու, որոնք Վիկիպեդիայի արևմտահայերենի ճամփարին մասնակցեցան։ Անոնք առիթ ունեցան իրար ճանչնալու, գիտակցելու, որ թերմը կգնան ունենալ իբրև այսօրվա երիտասարդ սերունդին ուժերը եւ նույնադեն իրենց գրավոր հայրենը հաճույքով զարգացնել։ He's right, of course. When I was in Lisbon and Razmik was telling me about all these programs, Razmik ծրագրելու մասին խոսի, այդ չնշանակեր, որ օրը գնենք, կնշանակեր, որ այսօրվա մեր գիրառած այսօրվա մեր աշխատանքներն են։ When Razmik told me about all of those programs, those of you who know me know that
everything I say comes back to one. I'm waiting for this to go away. No. That everything I talk about comes back to one topic, and that is media. We screw up because if we don't share this kind of work, then we're all working in our little village. So, Dr. Panossian, welcome. Thank you. I want to talk about the camp some more, even though I know that when Ani comes up, we'll talk about it. I was reading about Saturday schools, not in our community. And the analysis was that we don't understand why our kids don't like to go to Saturday school and why the parents have to drag them to Saturday school. And yet when they go to summer camp, they're thrilled to pieces and you can't bring them home. And this was about Jewish Saturday schools, Hebrew schools, one-day schools. Not ours. Exact same problem, exact same set of challenges, and exact same sort of solution. That's what's fascinating. What's the continuity? What do you get back from these kids, Vetsamisedo? Is there a network now of... The kids with the Zarmanazan, so we have the example of one camp that we have done, and we have the example of the Saturday school. It's not a school, the Saturday workshop called Magnik that some people here, Ani, Anahid, and a few others were quite intimately involved. Magnik managed to produce a French-born, French-raised Armenophone generation that creates in Armenian. And it's a Saturday, quote-unquote, school. It's a Saturday program. The Zarmanazan philosophy sort of follows that thing. It's a very simple formula. It's a fun space to be in. And if it's fun, it doesn't matter if you're Jewish, Armenian, Tamil, or whatever. Kids like to do fun things. So the trick is... So do we. Well, yes. So the pedagogical difference that has to take place in terms of our own thinking, in terms of our own approach, is not to turn the language into a burden onto the shoulder of the kids. Amod kezi neviyegu hazar darva mashaguyte bidi gorsevi yetetun hayaven chikhosis. 6-year-old kid. You say hayavenet kezi togmana. Veche kuhedet giskisi head hankleven gkhosis hürmekane geparganas hayaven khosis. The kid eventually learns the routine, right? How to break that cycle is basically stop lecturing to kids, stop treating them like empty vessels that need to be filled with something. Kichma ar biber shakaj tiryev gilla. And Ani will explain much better than me that the whole child-centric approach that I learned from her is it's about that. Let the kid be a kid, and let the kid be a kid in Armenian. I say for Milan. So why is it that when I said let's name this language and identity in the Armenian diaspora, you said no? Because it comes to what I said, Hayetsi Tastevagutyun Yev Hayeven. Identity, we tend to treat identity as something that needs to be given. That needs to be? Given to a child. Kavata Barabe Giletsin Esmeche. Whereas if you give the child the language and allow him or her to create his or her identity, we're not living in 1950s Beirut. We're living in Los Angeles or wherever, in Montreal, wherever, where everyone creates their own identity. That's the prevalent culture. I choose to be one quarter Armenian, human rights activist, whatever. And then that's the that's the environment in which kids are raised. So you cannot say this is your identity. You give them the tools to create their own identity, and hopefully you encourage them. Certainly you create the environment in which part of that identity is ingrained in Armenianness. And that's why I don't want to enter into the identity debate. I have written a book on identity, so I can get into it for hours if you want. But I don't want to get into the identity debate because the problem we're trying to solve, at least in our case, is not how to make little Armenians, is how to
make sure that this language survives for another 100, 200, 300 years. Except, It's okay. except you're not saying how this language survives. You're saying how this language does more than survive. You're saying to Revitalize. transform this language Yes. into a usable language, not hadehani, let's get in the car, jacket takir, yertan hamburger arning. Yeah. Okay? That's a perfectly fine sentence. Yeah. Now, and the other things I said, the selfie and the hooking up and all of this. In Los Angeles, not even my children's generation, younger than my children, have created this new language that is a hybrid of that's what we've sort of created. Now, is that okay? Is that making Western Armenian at least a pleasant, or Armenian, Western Ingukang, at least a pleasant tool to use, a real tool, a real piece of my life, and not a not a lesson, not a task life. Ես ընդհանրապես իմ անձնական փորձառությունս չեմ մտցնել այս բաների մեջ, միշտ կփորձեմ անձնականեն բայց այս անգամ քիչ անձնական պատասխան մտամ քեզի։ Ես մինչև 4 հասարան հայերեն դպրոց կացեմ, արգևեջ ոչ մեկ հայերեն ուսում չունիմ, ամիսներ անցել հայերեն չեմ խոսած եւ համասարան եւ այլն։ Բայց հիմա քիչ թե շատ սխալներով հայերեն կխոսեմ։ Եվ այս որովհետեւ այդ հայերենը որ կխոսեի, ճիշտ կուսած հայերեն է դեր, քիչ մասխարնված, քիչ մանխարնված Բայց երբ հիմք ունիս եւ դերմը գահսնի որ հասունությունը ունիս սկսիլ այլևս զանազանելու մեկ մասը պիտի այդ հայերենը պիտի խոսի եւ that's perfectly fine Օսմանյան գայսության մեջ էլ ժողովրդի չախճախիչ մեծամասնությունը թուրքերենի հայերենի խանութ մը գխոսի եւ փարփար գխոսի մեկ մասը սկսավ լեզուն ավելի քիդական չսեմ ասենք լեզվական քրական կետնի վրա կորզածը շնորհակալություն մեկ մասը սկսավ այդ բացակույն մշակույթը զոհրաբը եւ այլն ստեղծել եւ մենք հիմա գացիմ այդ մոդելով եթե շարժենք այդ դեսանգինով եթե շարժենք կտեսնենք որ ադիգա ասելը որ սխալի ասես մի խոսիր բիդի դերմը չի հասցնի բայց ադգե մեկ կորձիկները դա միջոցները դա որ ադգե մեկ մագարտակ ավելի վերվանա չեմ սիրել կորձածել ելե շատ լավ ադգերենա Աբակա սերմունտի քրողներ հետ գնաց ստեղծել։ Այսպես գազենտը պետք է մոդենակ եւ մեկ մեզի եւ ավասությունը չի դան, ինչ հայերեն գխոսի գոր որ ասիգա, ով է որ ինձ բանենի։ Հագավակ բակային եթե գտիդի այդ անունը չի դան, բայց շատ մեկ ինձի որ շատ մոդ է, անգամ օտոյով ինքնաշարժով ներողություն դերմը գետայինք, ինքը կքշև ես կովը նստած էի։ Պամուզեց, ասի հիմա ադո ժամանակը քշե։ Ասավ driver-ին ամեն wimere satisfy գնեն, եթե ոչ off-roading գնեմ, հա։ Լավ, մենք ասինք որ երեք օրվա workshop Ինչ կնես? What's the verb? Երեք օրվա workshop? You hold a workshop. What do you do? Գվարես, okay. Որ երեք օրվա workshop տեղի գունենա, այսօր վաղը եւ մյուս օրը UCLA, եւ քովի փերածեք, թերևս առաջին անգամը լալով Hussein Amerikai բոլոր դպրոցներու դնորենները and a few from South America, yes? And are you all here? Դնորեններ John? If you are, please say hello. I mean, this is a unique sort of gathering. Հիմա, ես հարցում եմ բիտամ, որ գարձեմ ծեր սիրդեն է. Եվ այն է, որ I've heard this frequently, I'm not making this up, from principals, from teachers, that one of the primary challenges is to convince parents that հայերեն սորվիլը պատսի emotional բաժարները convertible, իսկական, practical, արժեք արդյոք ունի կյանքում, թե ավելի լավ է algebra, chemistry եւ չեմ գիտեր ինչ սորվին, եւ դե հայերենը դու նխոսենք. Is that still half the battle? That's my impression. What's the convertibility? You, the Montrealer. Չունի։ Եվ անգերձելանք, այսինքն, չունի անիմաստով, որ քեզի, եթե դպրոցի ուսուցիչ չլաս, կամ դնորեն չլաս, ուրիշ
անպայման կորձի մի բիչ առաջնորդ է քեզ է բայց անգլերենեն թուրս ո՞ր մեկ լեզու at convertibility-ն չունի եթե մտածես Ema հայերենի բարակային քիչ մի շատ գդրուկ պատասխան դրվի, բայց հայերենի բարակային ծնողներու թաստեղագություն կա եւ մասնիկներու մասին որ խոսեցի շատ լավ օրինակ մտվի, որ պետք է ուշ մնացեն ծնողներու աշխատանքն է, որ մենք հիմա գույմա չենք դանի ծնողներու հետ այդ աշխատանքը։ Բայց ինչ կուզեմ ասել որ հայերենը բահելը կամ չի բահելը հարոյական որոշում ունի։ It's a moral decision. Եվ մեկ մեզի չի խապնենք, որ ամեն մատ ինքնապերապա այո բիսե շատ լավ անշուշտ հայերեն գուսեք։ Սպիրկի մեջ ուրիշներ կան, որ գսեն հայերենը վերջացած է, կարևոր չէ մորնանք։ Իմ մոդեցումս անի, որ հայերենը եթե մնա կամ չի մնա, ինձի համար փարոյական որոշում մնա, եւ պիտի չի ծեվացնեմ, որ հայերենը կորձի բիդարաչնոտ է կամ rational պամանը գնալ Alzheimer's-ը ետ բահե, աբակային, դադիգա կիդենք կիդական աշխատանքներ կա, բայց մշակույթ մնե, որ լավ գլավ որ չի մերնի։ Իմ մոդեցումս ադիգա է, լավ գլավ աս մշակույթը, ավե մդահերեն մշակույթը եւ ավելի լայն հայերեն մշակույթը, լավ գլավ որ չի մերնի եւ մերեկնության մեկ մասը մնա ասիկա եւ աբակա սերունդը եթե ուզի ասիկա կորձածել որպես ինքնության մեկ մասը ունենա հոն որ գնա ադիգա կորձածել։ Ասկե անտին եթե պիտի արդարացնեմ հայերենը որ քեզավի լավ կորձ պիտի կամ չեմ գիտեմ ինչ պիտի լա չեմ գնամ ադիգա անել բայց բարեկամ որոշումներն արգավեոր են այսինքն ցանկի մեջ նույնիսկ stock market-ը rational չի ամենատիկած է rational է որ մարդիկ սկացական որոշումներով գումորենան so մեր մոդեցումը ադիգա չենք ես ցանկիս մեջ չեմ ասած որ մեկը հայ չի գնալալ եթե հայերեն չգիտա ոչ ագսեմ ամբողջ աշխատանքը ցույց տված է որ ինքնությունը դարբեր բաժիններ ունի եւ ամենամատ ինքնությունը գնա որոշել լեզու մեկ մասն է կամ մեկ մասը չէ ես ինձիկիս իրավունքը չեմ դավ ասելու որ դու լավ հայ ես եթե հայերեն չես գիտես բայց ես ինձիկիս իրավունքը դված եմ ասելու որ լավ գլավ աս լեզուն մնա եւ առաջանա եւ զարգանա աչա Razmikին հետ գվիջիմ մի քիչ ավելի ուշ բիդի տիդենք բարև արևի շարքեն երկրորդ վիդեոմը եւ խոսակցությունը շարունակենք with Professor Hagop Gulludjian, Professor Shushan Karapetian, and Ani Garmiryan. And we promise to send you home at 9:30. Okay. The video? Աչխպուկ, բահվդուկ, պսպսուկ, փնդրդուկ եւ հա, նե, լուկ։ Այնինչ է ինչ, այնինչ է ինչ։ Երկու պատուհան, ցերեգը փած, քիշերը կոց, ցերեգը փած, քիշերը կոց, աչքը փած, աչքը կոց, աչքը փած, դասը փած, աչխպուկ եւ բահվդուկ, աչխպուկ, բահվդուկ եւ պսպսուկ, աչխպուկ, բահվդուկ, պսպսուկ եւ փնդրդուկ, աչխպուկ, բահվդուկ, պսպսուկ, փնդրդուկ եւ հա, նե, լուկ, այնինչ է ինչ, այնինչ է ինչ, խոշոր է, ամեն բանի մեջ կմտնե, քիթ, խոշոր քիթ, խոշոր քիթը վեր, քիթը վար, քիթը վեր, քիթը վար, քիթը գախ, քիթը ձուր, ձուրու մուր, աչխպուկ եւ բահվդուկ, աչխպուկ, բահվդուկ եւ պսպսուկ,
Աչխպուկ, բավդուկ, պսպսուկ և պնդրդուկ Աչխպուկ, բավդուկ, պսպսուկ, պնդրդուկ և նե լուկ Այն ինչ է ինչ, այն ինչ է ինչ Ինչ որ ասեմ, ինչ որ ասե, մեջը գինա Ասի ասավ, մեջը մդավ, ուր մդավ, ագանչը մդավ, ագանչը սուր, ագանչը ձանր, աչխպուկ և բավդուկ, Աչխպուկ, բավդուկ և պսպսուկ Աչխպուկ, բավդուկ, պսպսուկ և պնդրդուկ Աչխպուկ, բավդուկ, պսպսուկ, պնդրդուկ և նե լուկ Այն ինչ է ինչ, այն ինչ է ինչ Հինգ ջուրով երկու ծար միշտ թալար Աջ ցերկը և ցախ ցերկը Աջ ցերկը, ցախ ցերկը, ցերկերը թալար Աչխպուկ և բավդուկ Աչխպուկ, բավդուկ և պսպսուկ Աչխպուկ, բավդուկ, պսպսուկ և պնդրդուկ Աչխպուկ, բավդուկ, պսպսուկ, պնդրդուկ և նե լուկ Այն ինչ է ինչ, այն ինչ է ինչ Կոց թուր Երբ բացվի, աղմուկը կսկսի Ինչ կա չկա, ինչ կա չկա, ինչ կա չկա Ասի ասավ, Չսի չսավ, ասի ասավ, չսի չսավ Ինչ կա չկա, ինչ կա չկա, ինչ կա չկա Փերանը, Ինչ կա չկա Փերանը և ցերկերը Ագանչները Խոշոր քիթը Աչկերը Ահավասիկ Ջիջոզը Ջիջոզը եկավ Ջիջոզը եկավ Ջիջոզ Ինչու համար խոշոր աչքեր ունիս Որ չար բաները դեսնեմ Ջիջոզ Ինչու համար խոշոր քիթ ունիս Որ չար բաները հոտոտեմ Ջիջոզ Ինչու համար խոշոր ագանչներ ունիս Որ չար բաները լսեմ Ջիջոզ Ինչու համար խոշոր ցերկեր ունիս Որ չար բաները բռնեմ Ջիջոզ Ինչու համար խոշոր փերան ունիս Որ չար բաները ուտեմ Ջիջոզը եկավ Ջիջոզը եկավ Չար բաները գերավ ու ասավ Կացեք ըսեք չար բաներուն որ չլան
որ չլա թե բադահին, գամ երբ ըլան, հերու մնան մեր այս բզդիգ աշխարեն։ Իսկ երբ ջիջուզը չարփամը ուդե, ագանչեն, ծաղիկ մը գպուսնի։ Ձախիկ, Ինչպես Ռազմիկը ասավ, Զարմանազանի ընդհանրապես Գուլբենկյանի ծրագրի թիրախը արևմտահայերենի կենսունակ բահել դարձնելն է։ Բայց ես կենթադրեմ, որ Զարմանազանի մասնագետները բոլորը արևմտահայախոս ընտանիքներեն չէին։ Քոնե գիտեմ, որ Շուշանին աղջիկը գար։ So, այդ մեկը գիտեմ։ So, սկսենք Շուշանով. What happens? What happens when an Eastern Armenian home child goes to a camp that ostensibly is a group of Western Armenian speakers? Okay. Ուրեմն նախ մենք չնշեցինք, թե ինչ պիտի լիներ։ Ես Անին ասացի, գիտես, այսպիսի հետաքրքիր ճամբար կա, ինձ հարազատ մարդիկ են կազմակերպել, ես մասնակցել եմ եւ պիտի հետաքրքիր բաներ անես եւ պիտի հայերենով լինի։ Հայերենով։ Եվ Անին ասաց, եղավ, գնաց հասավ Անին քանի տարի։ Ֆրանսիա 9։ Առաջին անգամ որ առիթ ունեցանք խոսելու, ես խոսեցի արևելահայերեն, ինքը խոսեց արևելահայերեն։ 5 օր հետո երկրորդ անգամ խոսեցինք, մամ ինչու նամակից չպատասխանեցի, ասացի Անի ջան կներես չէի հասցրել։ Քիչ մանհանգստացա։ Ինչ ունենք։ Ոչինչ չեմ ասում, շարունակում եմ խոսել։ 5 օր հետո ամբողջ խոսակցությունը ինքը արևմտահայերենով է վարում։ Ես արևելահայերեն եմ պատասխանում, զգում եմ, որ բորբոքված է 3-րդ, 4-րդ, 5-րդ նախադասությունից հետո։ Մամ, չես նկատում, արևմտահայերեն եմ խոսում։ Շատ մենք Անի հետ խոսել էինք սրա մասին եւ մյուս ուսուցիչների հետ, որ պիտի չհնչեր այս արևելահայերեն, արևմտահայերեն, բայց ես օրինակ եմ տալիս երեխայի բնական զարգացման մասին, որ ինքը ինձ տեղյակ պահեց եւ ինքը ինձ ստիպել տվեց, որ նկատեմ, մամ, չես նկատում։ The reception, you're taking it so much for granted. I remember when we lived in Armenia for a year in the 90s, and by the time we came back, both of my children spoke Փողոցի արևելահայերեն perfectly, comfortably. Հիանալի parabashar. We came back after 2 weeks of being laughed at by family. Done. That was the end of that. Well, Ani, go ahead. Let me add one more thing because this was an interesting thing when she came back. A week after I went to Urartu, which is, a prominent hangout spot, I'm sure you all know. And there's a regular Razmik, there. only in Los Angeles, but you go to a prominent yes. spot called Urartu. Yes. Okay. So You in Lisbon don't have one these of our things. regulars, an older Hayastansi man, approached me and said, "Oh, աղջիկը տե եւ այլն, Անի ջան, ինչպես ես, ինչ արեցիր ամառը, ճամբար գնացի, ուր գնացիր Ֆրանսիա, ֆրանսերեն սովորելու, չէ, բայց ինչ սովորեցիր, ամեն բան, ինչ արեցիր, արևմտահայերենով ամեն ինչ արեցի, այս մարդը արևմտահայերեն, ինչ որ խոժոր հայացք, Անին նայեց ինձ, հասկացրեց, որ ճիշտ հայացք չգցեց, եւ այդ մարդը զգաց, որ ճիշտ հայացք չգցեց, հետաքրքիր էր, Անի, դժվար չէր,
ասեց, գիտեք, ընտելանալու հարց է, երբ սովորում ես, շատ թյուրին է։ Այս մարդը նայեց ինձ եւ ասաց, տեղը դրեց աղջիկդ ինձ։ Ani, Garmiryan, Ani. Ոչ Շուշանի աղջիկ Ani. Child centric, what are we talking about? Isn't that what we do at home when we're teaching our kids words? Isn't that child centric? At school when we give them the books that were left over from my grandmother? No. At home, normally it is child-centered, yes. We don't teach them. We just speak with them. Այո, սիրով։ Ուրեմն, երախայի շուրջ գետրոնացածը երբ որ գսենք, գետրոնը երախան է, այսինքն լեզուն իրեն խորքին մեջ իր մեկնելով է, որ գխոսի սետը։ Այսինքն, գնես բաներ, որ իրեն դարիքին համացան, հասունության, բادرաստության, հետաքրության համացան կարևոր են։ Բայց մյուս երկու բան միասին նսիր, երբ որ մայրը կամ ծնողքը երախային հետ կխոսի, գնալա որ պարմը կրկնել դա, բայց ընդհանրապես սահուն կխոսվի, եւ բստիկը գարնի ինչ որ կուզե, չի կորզածեր ինչ որ պետք չունի, բայց կսորվի, որովհետև գլսե, գյուրած, ավելի ճիշտ գյուրացն է լեզուն։ Դպրոցը այդպես չէ, դպրոցը մենք չեմ գիտեր ինչու փառ կսորվեցնենք։ Առանց նախատեսությունը դեղը տնելու, ինչու կորզածելը հասկացնելու, պարզապես կսորվեցնենք, մտավախություն մգա, որ եթե փարերը չգիտնան, չպիտի կարենանա դա այլևին։ Միշտեր բզդիկները իրարու հետ կնան խաղալ առանց լեզուն գիտնալու։ Նախ որ զարմանազանին վարգամը վերադառնալով, գավալակ եթե ասեմ, որ 4 շաբթվա ընթացքին ես չեմ հիշեր, որ հայերեն ասինք, փառը կործածեցինք, որ մնաց արևմտահայերեն, արևելահայերեն, երբեք փառերը չասինք, մարդիկ երբ որ անգլերեն կխոսին, English parë չեն կործածեր կխոսին չէ, ինչու պիտի իսեն English, հայերեն, ուրեմն, ուղեգիցները, այսինքն facilitator-ները, ուղեգիցները որ գային, որև ուսուցիչ չէինք, այլ միասին պամանելու, միասին, չատ միասին սորվելու, այդ էր գաբերը, ես ալ մեջը, սորվեցնելով, այսինքն ճաշ պիտի չեպենք, չտխմենք, այլ պիտի միասին պաներն ենք, ուր նղակը իրենք արդեն պիտի զեն, աս ինչպես է, աս կուզե մնել և աս ինչպես գնան կալ արդեն։ How do you control that? How do you control that? The kids are speaking հայերեն, անգլերեն, ֆրանսերեն, թերևս, չեմ գիտեր։ Ադիգա նախ և առաջ, այս մեկ եթե կուզես վերջացնեմ, երկու օրենք ունեինք մենք ուղեգիցները, անշուշ երախան հարկել է իր ծկելով, որ իրենք ադայդվին, իրենց ուզատներ գարենանս եմ ատեսագի մանգավարժական մտակություններ են զատ, երկու պաշտոնական օրենք կար մեզի, այսինքն մեծերուն, չապասներուն, առաջինը երբեք հայերեն խոսե չսել, երբեք չսել, այլև արդեն հոնալ հայերեն պարը կործած ես ետես է, երկրորդը բաց միշտ հայերեն խոսել, մենք, այսինքն ինչպես տունն է, երբ որ խոսի բզդիկներու մասին, բայց չնդրեցինք միայն անոնք, որ հայերեն գիտեին, անալ գուզեմ գիտնակ, կային, որ պնավ հայերեն չէին գիտեր, բոլիսեն եղոներ գային, ամերիկային, ֆրանսային, ուրեմն հարցային էր, որ ես նցի մեր նպատակային է, որ եթե օրմը չէ օրմը, այս 4 շաբաթվան ընթացքին դղակ անդրադառնան իրենց գաբերուն եւ մեզի հետ այդ բոլորիս հետ միասին, որ զարմանազանի հասարակ հայդարակ լեզուն աղորդակցության գնա հայերենը լալ, որ ամեն մարդաս գնա, իրենք եթե ադոր հասնին, ինչպես անին լսելով իր ընկերները արմդայրենը սորված էր, ոչ թե իրեն լսերինք սորվե, իմիջայլոց մեր մեջ կար արևելային խոսող չապասներ ալ, չէինք, բայց պնական օրեն ավելի մյուս լեզուն լսենք, մյուս տարբերակը գլսվեր։
ուրիշ արևելահայերեն խոսողներ ակային, մենք չնդրեցինք տղակ, չենք ճաշնարալ, ու զոներում մեջ են, որքան որ գրցանք առաջին կամ տարբերությունները ալլաուզեցինք, տարբեր տեղերը և այլն, ընդրված էին, այո, ածկան։ Measure success. In this general program of Aremudayareni Khatanel, Zargdal, measure success. How do you even, I'm sure you've asked that question 100 times. My boss asked me that question. Who is your boss? I think that's useful to know. Who is your boss? A very nice man. A very nice man. Martin Esayan, who's Carlos Gulbenkian's great-grandson. And he's a member of the Gulbenkian board. He's a member of the Gulbenkian board, and he's responsible for the UK branch. He lives in London, and he's responsible for the Armenian department. Actually, that's sort of an introduction to answering your question. In 2014, when I went and talked to all the Armenian communities in various countries to come up with our programming plan and what is the core of it, and Western Armenian became an important part of that, I went back and I had long conversations with Martin. And Martin is someone who grew up outside of the Armenian community, and at the age of 50 he decided to learn Armenian because he was going to be responsible for the Armenian Communities Department, and he thought that he should know the language. And he speaks Western Armenian, but an academic Western Armenian, because that's how he learned it. And he asked me that question. He said, but are we going to succeed? And I said, Martin, I'm not sure if we're going to succeed, but it's the right thing to do. And he thought about it. He said, so be it. This is where the morality and the judgment and the decision comes into play. Now, he always asks that question, and I need to be able to answer that question. It's a very difficult question to answer. But there are ways of answering it without spending half your time evaluating projects. Part of it is to track the changes of the kids, for example, at Zarmanazan. So we had the facilitators following kids, not physically following them, but sort of keeping an eye on them and writing up how the language or how the kid evolved. Then the anecdotal evidence, when kids went home and kids started telling their parents, speak Armenian. Funny reversal, right? And kids started communicating with each other in Armenian and talking about Armenian subjects and telling their friends, oh, we went to this fantastic camp. And, their mothers and then parents, fathers saying, well, how can we send our camp? So the trick is to be able to measure this and to follow this, not to give a test. If I say at the beginning of Zamanazan, we should give a test to all the kids, and at the end we should give a test and compare the scores, Pani will immediately kill me. So, so we don't do that. That's not the way to do it. But the whole point is to be able to track it, to see it, and to be able to tell the story of having an impact. Beyond that, it's not something that you want to do testing on, as far as like scores and things like that. I was a student at Ferahian, and I remember asking one of my teachers, who went on to do great things in life, why? I was frustrated, and I said, but why? And he said, Salpi, because we're not serious. We're not serious about what we do. And I've now adopted that line. I think there are so many things about which we're not serious. My question to you guys is, it seems to me, whether this Tzrakir, Gamvoreve Tzrakir, you need to be serious, you need to have the tools, and you need to have the people. I don't know what else you need in this formula. It seems to me those are the three. You need vision. You need vision. Yes. Halal. Now, the program is there, so I'm giving you the vision. Now, we need the other three. Are you creating them? Have we got them? Hagop, you've got amazing students at UCLA. Do we have the tools and the people to turn those students into our soldiers? Ասիգա այդ կորձիկները մեկն է։ Որ մեկը։ Գուլբենկյանի իրածը, հրադարագությունները,
ջամբարը, մեր ուսանողները մեկը մասնագիծ էր այդ ուսուցիչներու մարզումին կամ վերաբորակավորումին, ասենք ինչպես շատ չեմ Մարզում, I hadn't heard that. That's not training. Okay. Ուրեմն մյուսը կարծես որակը լավ չէ ուրեմն։ Yeah, հասկացա։ Ուրեմն This is easy. բայց շատ ավելի հիմնական է կարծեմ vision-ը, որ ասենք տեսլականը, ուր գերտանք։ Հիմնական բացական մեր գործունեություններում մեջ կազմակերպություններ, դպրոցներ, գրեթե ամեն ինչ։ Ադիգա է, ուր գերտանք, չենք երուգը։ Գիտենք ինչպես երթալ, ուրեմն այդ մյուս երեք բաները, որը սիրին չէին, Գործիք գործիք, մարդ եւ դրամ։ Ուրեմն ունենք դրամ, դպրոցներ կան, որ $20,000 կծախսեն ամեն մեկ արմավենին, որ կդնգվի փագին մեջ։ Ասիկա իրավ է, ինձ ասած են ուսանողները, անցյալ տարի այսպես եղավ։ Դրամը գա, համակարգիչները կան, դպրոցներ կան ավելի աղքատ, ավելի հարուստ։ Բայց միան դրամ չէ։ Բայց երբ տեսլականը չկա, այսին ուր պիտի հասնին այս ուսանողները, այս աշակերտները երբ վերջանան, ինչ պետք է գարենան ընել հայերենով։ Փամը պետք է գարենան անել։ Ուրեմն երբեմն կտեսնես 14 տարի, 12 տարի եւ այլն դպրոց կերտան եւ դուրս կան ոչ մեկ հայերեն գիրք կարդացած լալով։ Ուրեմն տեսլականի մեջ կա շուգան տնել, թե ոչ։ Հատի նորենս է, որովհետև նույն ես զարմանցա քո այդ ասելով, որովհետև ես հայկական դպրոց կացել եմ։ Մարդիկ կան, որ 12 տարի դպրոց կերտան եւ հայերեն տասիկացել են։ Եւ ոչ մեկ հայերեն գիրք կարդացած են լման։ Ուրեմն հայերեն շատ լավ սորված են, բայց հայերեն սորվիլը նույնը չէ, գիրք մագարտ գիրքը, գիրքի մեջ կմտնես, աշխարհի մեջ կմտնես, աշխարհը կգտնես, բարաբաշարը գազմես, բայց ավելի կարևորը որպես գրթական կամ ասենք լեզվական քաղաքականություն, language policy իմաստով, շուգամը գազմելն է, իրենք հադոր պատասխանելու չեն, ոչ ալ մեզ հիմա իրենք ապրանքներ են, որ շուգային, բայց մենք ունենք այդ նպատակը, շուգամը գազմել ընթերցողներու եւ գրողներու կամ արդատրողներու անպայման քրելով չլար։ Ուրեմն ինչպես այդ շուգանը գազմվի, երբ 14 տարվա մեջ արիթը չունենք։ Ասիկա բացարձակ բանը չէ, գանա շուշ, բայց շատ փոքր է դոգոսը։ Շատ 10% ասենք, դպրոցներու 10%, ոչ աշակերտներու 10%։ Ուրեմն որ ասիկա գնե, ուրեմն հիմնական հարցն է տեսլականի հարցը ուր գերտանք։ Մյուսը յետևենք ուկա տեսլական ունեցողը պետք է ունենա անձնական կարողություն, եթե չունենա գրնա Razmikին պես մեկը առնել, որ աստրակիրներն է, մեջտեղն է, բայց տեսլականն չլա, բայց չկա։ Գիտեմ, որ արևմտահայերենի մասին խոսենք, բայց լեզվի մասին խոսենք, չէ, fundamentally. We're talking about language. Քանի մի շաբաթ առաջ Պրոֆեսոր Սեբո Ասլանյանը Մխիթարյաններու մասին խորհրդաժողովը կազմակերպած էր, որու ընթացքին մի քանի հոգի, թուն հատկապես, խոսեցար Մխիթարյաններու այն փորձի մասին, ուր իրենք փորձեցին աշխարհափարը օգտագործել, ծաղկեցնել, օգտագործվելիք լեզվի վերածել քրափարի միջոցով, which makes absolutely no sense when you think about it. And yet they did. Talk about that. And my question is there a parallel այսօր արևելայերեն արևմտահայերենի բարակային? Գիտեմ որ դու հագարակ ուզեցիր, իրենք փորձեցին Այո, I'm sorry. Քրապարը վերաթարցնել յանքի, քրապարը վերահաստատել, որտեղ Պարսակույն գեղեցկակույններ իրենց համար եւ մեզ համար շատ գեղեցիկ է։ And this is the 1800s. Յանք չունի։ Այո, նույնիսկ 1700-ականներում, բայց ավելի 1800-ականներում, բայց ադիգա անելու համար կորձածեցին ծևով, օգտագործեցին կամ շահագործեցին աշխարհապարը։ Ուրեմն ինչ կհասկանաք, երբ Մխիթարյան կաթողիկեմիա փանտյումը հակառակ վարտաբեդական արկելքներու երազահան գդբե, որբեսի իրենց հաշվով գիները գարտան հետաքրքրվին եւ հայրենս գարտալ սորվին։ Գամ գդբե առաջին աշխարհապար ասենք քրագան գիրքը, ուրիշներ կան atկերաչ, բայց քրագան Ռոբինսոն Կրուզոն է, ինչու համար է որ սովորական մարդ հետաքրքրվի գարտալ սորվի ադով։ Ինչու իրենց խելքով հետո քրապար պիտի սորվեին անգամ որ գարտալ սորվեցան հետո երթային։ Ուրեմն բայց անշուշտ պատմությունը իրականություն եկավ եւ իրենց վրա են անցավ եւ աշխարհապարը կալեց։ Հիմա այդ ինչպես կրնանք այդ ակնոցով ինչպես կրնանք տեսնել ներկա իրականությունը։ Իրենք ինչ ըրին այնադեն, իրենց հիմնական գործը ինչ էր լեզուն գենսավորելու համար, կյանք տալու համար լեզվին։
մորցան, ես կիշեմ վիճակագրություն դված էի, հիմա դիվեր չեմ իշեր, բայց հաշված էի աշխարհի մեջ ինչ աշխարհապար քիրք դպված էր մինչև 1850։ Ուրեմն եւ ոչ մխիթարյանական դպակցություններ հրադարագությունները ունեին գարձեմ 7500 գրնական քիրքեր, Աստվածաշունչ, Սուրբ Գրային եւ այլն, եւ 2500 ասենք զվարճալի entertainment, չէ entertaining։ Մխիթարյաններունը, որ իրենք վարդապետներ էին, վանքի մեջ էին, 5200-ը ոչ կրոնական էր եւ 50 ասենք 4900-ը կրոնական։ Հոս գիտեք որ դեսլական մգա եւ դեսլականին զատ ադոր ինչպես հասնելու ծև մգա ուրեմն ասմարտոց պետք է գեղեցիկ բան մտանք աշխարհը ցուցնենք մաթեմատիկով աշխարհակրությամբ վեբերով նույնիսկ ես գիշեմ քիրք մգարդունը 1860-ն ինչ դասեր ինչպես ծև վարդ կաբույտ վարդ մշակել ասինչ բան ասինչն այդ կխանես մխիթարյանները դպած էին ուրեմն ժողովուրդը պիտի բարեկամաններ են գիտեմ որ 100-ն երկուքը պիտի գրեն Mis 98-ն շուգա է, եթե չստեղծես, ասում եմ, մեկը չկա։ Ասե որ մորցած ենք եւ հոսե որ գվերաթարնակի չարչվա խոսվածին, հայցի դաստիարակություն եւ այլն, դպրոցները կփորձեն իսկապես հայերեն գիծողներ պատրաստել, բայց կգետրոնամ միան հայերենի մասին ուսուցանելու վրա։ Հայերենի մասին եւ հայերու մասին։ Բայց 98% մգա կամ 90 կամ 80 չեմ գիտեր, որ հետաքրքրված է նաև աշխարհով գուզե գարտալ Քիմ Կարդաշյանի մասին ինչու հայերեն չդանք հավանական է որ չմսեր ադիգա գարտացողները բայց ուրիշ բաներ գարտացողները ասեմ science fiction գարտացողները հայերենով օրը նստին եւ բան մկրեն ամեն շուգայի գազմուտյան հարց մգա տեսլագանը ինչպես վերածել բան եւ ո՞ս բզդիկ բան մգուզե միշել միտքս կերվդի գես ժամեի վեր convertibility մասին խոսեցար Այո, convertibility utility օգտակարությունը ունի, չունի գործնական կամ դրամական բացի որոշներու համար։ Բայց ասիկա շաբաթօրվան մեր workshop-ի մեջ զեկուցում է այնպես որ preview մեր արթուն ժամերու waking hours արթուն ժամերու 23/100-ն է որ միայն մենք աշխատենք։ Մեր կորձի ժամերը Artun ժամերու մեր կյանքի ընթացքին 23%-ն են։ Այսինքն 77%-ը գաբրինք ուրիշ բաներով։ Ուրեմն այդ 75%-ը ինչպես գաբրինք։ Մեզի հարազատ, սիրելի, հաճելի, քեղեցիկ բաներով, որոնց ամենակարևորը հարազատությունն է, ընտանիքն է կամ մեր պատկանելիությունն է, ինչպես identity-ն որ գսես, որ մենք որոշեր ենք, ոչ թե մեկը գստիպե։ Ուրեմն Ադիգա չարժեր ադոր ներդրում անել ինչպես կերտանք մարզարան քանի ժամ ցեզ մեքանիոկի օրը 2 ժամ մարզարան գերտա օրը 1 ժամ մարզարան գերտա չէ ուրեմն օրը 5 ժամ գարտալն ալգրնալ լալի թե հաջուկլա ուրեմն that's utility Yes, Totally. 23%-ին համացան չեմ։ Ուր է ադմարձը։ Շուշան Եվանի, Շուշանին պիտի հարցնեմ դնորեններու այս 3 օրվա ընթացքին, թուն ինչ կուզես, որ իրենց մոտ ավելցած ըլլա, իսկ անի, քեզի պիտի հարցնեմ, թե ինչու դնորեններ, ուսուցիչներովի չկան չեիք։ Ես իմ գլխավոր ցանկությունն է, որ տնօրենների հետ միասին օգնենք հայերենը ձերբազատենք հայերենի դասարանի պատերից։ Հայերենը ձերբազատենք հայերենի դասարանի պատերից։ Որովհետև հայերենով կարող ենք աշխարհը տեսնել, ոչ թե միայն ուղղական հայցական տրական գործիական։ Մենք մոռացել ենք, որ մենք քերականությունը սովորում ենք, որ խոսենք, որ գրենք, որ կարդանք, որ ստեղծագործենք, որ աշխարհը տեսնենք։ Հայերենը փակել ենք ոչ միայն դպրոցի պատերի մեջ, այլ հայոց լեզվի դասարանի պատերի մեջ։ Այսինքն երեխան եւ այսօր մի բան ասեմ, այսօր ես ու Հանին ճանապարհին խոսում ենք, որ միգուցե տնօրեններին էլ չհասցրեցինք բացատրել, թե ինչու այսօր առավոտ խոսեցինք դպրոցի աշխատանքային մշակույթի մասին։
Ինչու խոսեցինք փիլիսոփայության մասին։ Վաշինգթոնի համալսարանը կենտրոն ունի երեխաների հետ փիլիսոփայություն անելու վերաբերյալ եւ մեկին հրավիրեցինք, որ խոսի, թե ինչպես ենք երեխաների հետ փիլիսոփայություն անում։ Հայերենը չնշվեց, որովհետեւ երեխային ինչու ենք դպրոց ուղարկում, որ մտածել սովորի։ Եվ հայ երեխան պիտի նաեւ հայերեն մտածելու մարզանք ունենա, առիթ ունենա։ Չէ, բայց եթե միայն քերականության դասարանում է եւ քերականական օրենքներ է սովորում, որոնք երբեք չի կարողանում օգտագործի, որովհետեւ թվաբանություն չի անում հայերենով, իր իրականության մասին հաճախ չի կարողանում մտածել եւ խոսել հայերենով։ Այսինքն չմոռանանք, որ լեզուն միջոց է, լեզուն պատուհան է աշխարհը տեսնելու։ Եվ ինչու չենք թողնում այս պատուհանն էլ բացանենք։ Իմ նպատակը դա է։ Անի ջան, ինչու տնօրեններն եք հավաքել եւ ոչ նաեւ ուսուցիչներ։ Ուսուցիչները արդեն զարմանազանի ընթացքին ալ ծրագիր մգա ինալկոյի հետ միասին, որ Ինալկո բացաճիս։ ինալկոն Institut National de Langue et Civilisation. Civilisation. Oriental. Which is a French institute. իրականի մեջ համասարանն է, համասարանի մաս կգազմն է Ֆրանսիա Փարիզ, որոն հայերեն եւ ասենք հայագիտական մասնաճյուղը կա, ինչպես բոլոր զանազան լեզուներու եւ այդ մասնաճյուղին ուղղակի շատ աշխուժ ծրագիր ունի իրենց հետ միասին մագիստրոսի մաստերսի ծրագիր սկսանք դիպլոմ, այսինքն որ նաեւ դիպլոմը պիտի դա այն ուսուցիչներուն, որ ամառը կան մեկ խիտ շատ խդատյալ նույնիսկ դասերու գեդևին, որ 104 ժամվա դասեր են, մինչ այդ նույն ժամանակ, միևնույն ժամանակ գտեսնեն աս մեր աշխատանոցը, այսինքն ամառվա ճամփարը, եթե ինչպես կանցնի, այսինքն ձևոմը իրենք թե գլսեն ինչ կարաչարգենք, որ ավելի լավ է լա, միևնույն ժամանակ գտեսնեն, թե ինչպես իրապես ադիգա ընթացքի մեջ է։ Այս ուսուցիչներեն զատ Բեյրութի մեջ ուսուցիչներու 120 ուսուցիչ վերիվարով Ղազարյանի մեջ վերավորակավորման ծրագրի մը կմասնակցի։ So it's not like we're ignoring the teachers. Ոչ, բայց հետևյալը ասեմ, ուսուցիչները կրնան ուզել այս փոփոխությունները իրենց մեջ բերել, նորարարությունները մտցնել իրենց դասերեններս, կամ չուզել, ադիգա տնօրեններն է, որ պիտի հետևին թե ինչպես կանցնի։ Բայց նաև ուսուցիչներ կրնան ուզել, բայց իրենց չթույլատրվի, կամ ուզեն եւ միջոցները չունենան, կամ ուզեն, բայց իրենց պետք է պաշտպանե տնօրենը եւ ոչ միայն ալ շարունակությունը ստեղծեց ռոցեններս եւ այլն խորքին մեջ կրթական ղեկավարելու կարելությունը ստեղծելու հարցը շատ դժվար է, որտեղ հայկական դպրոցի տնօրենը 3 անգամ, 4 անգամ, 14 անգամ ավելի ուսերուն վրա գործ ունի։ Բայց միևնույն ժամանակ այդ տնօրենները պետք է նախ գիտնավոր մինակ չեն, շատ են, եւ հարցերը նույնն են, վերիվարո, կնան ներքին տարբերությունները լալ, բստիկ, դպրոց, մեծ դպրոց եւ այլ։ Բայց երբ որ գիտնան, որ նախ մինակ չեն, եւ կտեսնեմ, որ հոյակապ խումբ ենք, այսինքն իրապես շատ աշխուժ եւ կարծես արդեն հոն ենք, որ պետք է լայենք, բացատրելու չի գա, եւ ուրեմն աս խումբին հետ միասին եթե աշխատենք եւ կամ իրենք ուզեն բերել փոփոխություն, ամեն ինչ ցերկերնին է դերմը եւ գնան օգնել այդ ուսուցիչներուն, իրենք նույնիսկ օժանդակել, որ իրենց ուսուցիչներուն համար պատրաստություն ունենք։ Day schools. Is it only in Turkey where everything is taught in Armenian? Isn't that an irony? And am I right? Is it only the... No. No?
No, not everything is taught in Armenian. At Getronagan, everything is not taught in Armenian? No, most things are taught in Turkish, and then but there is a strong component of Armenian as well. But no, not everything is in Armenian. Եթոնագանի հայերեն Ամենապանայերեն հայերեն։ Այո, գիտությունը եւ տվապանությունը, Yeah, but not everything. Չէ, աչուշ որոշ դասեր օրինակ թուրքիո մեջ չես իրավունքից չունիս, պատմություն, But that's the irony of all the places, Yes. that's where chemistry and biology Այո, are taught in կփորձեն Armenian. Նույնիսկ եթե քիթքերը տրկերեն լան, իրենք հայերենով կընտորինագեն, քրադակտագին վրա հայերեն։ And yet they take a state exam in Turkish to get into universities and they do just fine. Բայց բոլոր դպրոցները այդ պայմանները I չունին։ mean, you bring the example of Turkey. One of the advantages of being in Lisbon and working with everyone in every community, we get sort of the helicopter view of different dynamics. And you realize, for example, whereas you think that Istanbul and Beirut should be similar in some respects, they're not at all, in ways that are surprising. The pedagogy and the methodology that's used in Turkey, because they follow the Turkish state approach, is much more. I don't want to use words advanced or whatever, but it's much more engaging, it's much more European, it's much more emphasis on critical thinking than in Lebanon. But in Lebanon, the language is, the Western Armenian language in this case, is much more entrenched than in Turkey, where the language is not as entrenched. So if you want to create an ideal community or an ideal school, you merge the two. But of course, you can't do that because there are also ideological divisions between the two. So I recently went and visited the Armenian communities in South America, and there the challenges is very different. The challenge is, it's a linguistic challenge, i.e. Armenian language. It's not so much the pedagogy, because they also follow the state curriculum, but over the generations, the language itself has suffered quite a bit. So the Armenophone component is a lot less. So every community In the community. in the community and in the schools as well. So every community has its own very specific sets of challenges with which you have to work, and you have to develop programs that are specific to that. There is no cookie-cutter solution in this. Salpi, I want to address your why principles question just very briefly, because Hagop spoke about vision, and the principal as the leader of the school has to set the vision. If you don't have the vision, no matter what you do, you're not going to know where you're going. So we decided, instead of starting anywhere else, let's start with the vision. Let's start with the people who are in charge of the vision, and let's make sure we have a shared one. Yeah, that's a good way, I think. One of the things I mentioned beyond the seriousness was the tools, and I don't just mean money, and the opportunities for learners, children, young adults, to learn with real tools in a real environment. I'm looking at Aramas sitting there and thinking about theater and the value of theater, drama, in the process of learning language. Did Zarmanazan play with that? Is that something that, as a program, this is a lab, this is Los Angeles. There's no better lab for language, Armenian language acquisition than Los Angeles. I mean, this is it. How do we use those sorts of methods in this community to do what you're talking about? Where do we begin? Does it have to be in the schools? Can it be for the schools? Okay, I have a request, and I know I'm going to get shot. Please, English, because I promised everybody it was an even sort of. So, yes, hiring, yes, Ankaren, please let's Los try to keep a Angeles balance. I don't want to have misadvertised. Okay. Tadrona uremen. I'll translate. So I usually Yes, look harç at, çunim tadron uremenov when I şarnagel. visit an Armenian school, what I do is
to look at their signage. What does it say? Yegrot Tasaragam, Pen Tasaran, if second grade, or second grade, Yegrot Tasaran, or second grade, Yegrot Tasaran. Or just second grade. Usually it's second grade or just second grade and Pen Tasaran. So that is something very important. We in other areas, administration, management, it's called organizational culture. So we have to emphasize that too. If there's no organizational culture to propel Armenian, the kids see things. So they see English, and that's secondary. This is secondary. It's just for a niche. Tadron again. That's why I started again in Armenian. Which one's first? That sends a message. Uremen Tadron. So we may make Tadron, and the kids can come on stage and start talking. Վարդամ Ամիգոնյան, Չարտերը, Ցեղասպանությունը, Հայրենիքը, Արարատը, Հայաստանը, Արարատը, Հայրենիքը, Արարատը, Հայաստանը. Okay. So what did they learn? They learned a lot, but then they come to my class. Now they say UCLA is Southern California's creme de la creme, so there's very smart kids. USC's not bad. I hoped you wouldn't. Let's not go there. Okay, հետո Razmikը հարցուց գիտես, երբ որ ինձ հրավիրեց որ մասնակցեմ, you guys are okay, չէ՞? It's okay. USC and UCLA. Pay attention to detail. What happens? I didn't know this. I just observed it over the years. So you give them a subject and you say, please write something, an essay, 2 pages, whatever. And my rule is, please don't mention Hayastan, Hayrenik, Menk, Mer, Ararat, and obviously it's a Raspantyun. So what do you get? This is funny, not fun, but it happens almost always. Even the best students who come from Armenian schools, the best in Armenian classes from Armenian schools, they write perfect essays. They say nothing. Or they just stop. They can't speak. They like, what do I write? They have 2 lines, 3 lines. And whenever they, venture into a page, it's nothing. It's just fluff. And those who haven't been to Armenian schools and they kind of manage Armenian somehow, they start talking about abstract ideas. They give, real texts. So what is it? Tadron can be beneficial or not. That's when vision comes back again. So let's not focus a lot on chemistry, biology, etc., but just what real life is. And real life is communication, a lot of information, free-flowing information, but high level, higher domains of language information. So եթե գրնանք լեզվի բարձր դիրույթները վերացական լեզուն խոսիլ մեր աշակերտներդ փիլիսոփայությունը խորհիլը խոսիլը որևէ նյութի մասին իրենք կարենան արդահայտվել հբարդսկան մտածելն է հիմնականը ինչ որ սկսե Անի ինչ բիցեր Կուզեի ասել որ կարծեմ բարձրապես պետք է հանցնեն չափահասները հայերենը բարձրապես դանդաղոց ասեմ կորզածեցեք չսրբակրենք իրեն, չսենք ավելի լավ գիտենք, այս սխալ է, այս ճիշտ է, կդրենք ամբողջ գամուրջները, չենք ցկած, որ ինքնավստահություն շահին, անկրծություն շահին, ուրախություն բառ ինչս են չենք գիտեր, ուրեմն չէ բայց հիմա ամերիկյան ֆաննալ չեմ ուզել ասել, ասենք ինչերինք զարմանազանին որ գսի, պարզապես երկու հոգի սավես ասկուզեմ մնել, գալե փորձ ուզեցին հյուսել, ուրիշ երկու հոգի ձար կդրեցին, ձար չկդրեցին, բայց կջուղերը թրին և մեծ պիղմը շնեցին, եթե վերիթի դենք կարժե դեսնել ադի, Վերիթի դենք ուրեմն կամ ուրիշներ նստան և խաղմը ստեղծեցին, բայց ոչ մեկ իրեն չսավ ասլեզուն դուք չեք գիտեր մի խոսիկ, չգիծոնենալ համարցակի լսկցան, լսելով, պարմը ասելու, կամ ճիշտ կամ սխալ,
Այդ է որ պետք է ետ տանք իրենց, որ կործած են, հոգ չէ, ռադիոը սկսան անել, եւ ծուրիկ մուրիկ երբեմն բարերը գուքային գարցնին երթալեն երկրորդ օրը սկսան ամեն օր գար եւ իրիկուն ամեն մարդ մտիկ կներ շատ լուրջ էր ադի ուսուցիչներ որ այստեղ ներկա են որ դեսակոնե երկու ադը ամարը հոնեին գհնարին դղակը 7 տարեկան բստիկը որ մայրը քանի որ Աղագից էր, եթե ոչ 7 տարեկաններ չէին կար, կուզերին կնալ խոսիլ, ուրեմն հանելուկները սկսավսել, և լեզունին բացվեցավ աս երախանուն, բայց ամեն մարդ չրավ, ով որ ուզեց ոներ, գասկնակ, այսինքն ընդրելու իրավունքը, ownership. We need a franchise. They have to own the language. The language is not the teacher's property. It is just there, and you take it if you need it. That's how it starts. It's urgency or the need to use the communication needs. That's also, you know, the social, etc. You asked. Yes. Yeah. You asked about tools, Yes. right? As theater being one of the tools. I would say, and I know we're talking about higher domains and we're talking about education, but I can't think of a better tool than a parent's or a grandparent's lab. Because I think we forget that the reason we as human beings acquire a language is to satisfy our basic human needs. One of which is to communicate, one of which is to be loved, Yes. to be entertained. And the reason any child acquires their first language is to have access to those things. There's no better tool than a loving person's lap, and the theater is the theater of life. These children need to have access to the theater of life in Armenian. Hima, whichever path you take to access that, that's... I can't think of a better segue to a conclusion, so you get the last word, sir. No, we still have 10 minutes. No, but in terms of, okay, just a couple of things in terms of Zarmanazan. Theater, yes, there was, just to answer your question, yes, there was a theater component. But there was also people like Vahe Berberian there, who at the beginning part, not part of the children's component, but who were developing tools using humor and funny videos and things like that to be able to facilitate that acquisition of a language. Vahe is not a teacher of Armenian language, but for thousands of people know Vahe is Armenian because of the videos, right? So try to harness that kind of thing so that the kids relate to funny little stories, funny little things. Now Zarmanazan, and there is a 4-minute video which we will show you about only Zarmanazan. It has no voice in it, it's just basically images. But Zarmanazan is meticulously planned. It's free-flowing, everything seems chaotic, everything comes together, but every single day, every single minute is planned. The staff don't sleep during that time. And one of the images you will see in the video, and you might not catch it, is kids do crafts. They cut newspapers and they paste things, and they produce beautiful wall pieces. It's very easy to go to the local supermarket, get a newspaper for them to cut. But no, you will notice it's all Armenian newspapers. Someone, I don't know if it was chance or someone thought of it, but it happened that the newspapers that they were using were all Armenian font, Nor Harac newspapers. So it requires that kind of planning. It requires the 2 basic rules, but it's not a boot camp. It's a place to have a good time, to have fun. And I wasn't there the whole time, but the few days that I did go, 10, 12-year-olds, every night they had a debate or they did some activity. And the debate at that moment happened to be, should punishment be part of the school? This is a very difficult concept for adults to debate. How you punish kids, should punishment. And then these 12-year-olds were debating, and in Armenian.
եւ նյութը, լուճ նյութը եւ շատ լուճ ծևով վարված էին եւ ասոնք ինչպես անի նսավ մեկ մասը լավ հայերեն գիտեին, մեկ մասը չէին գիտեր եւ գործեին եւ պետք է թիրքորոշում արնեին։ Վերջը մեծամասնությունը անեզակայության եկավ, վադա խնդալիք է ծևում, այո, բարիժի լավ բան է, դպոցի մեջ, ինչ որ ես շատ զարմացա, չենը ոչ անարքի գլա, անքերոջամի բանի ագը, ինչև է, զարմանազանին բանը ադիգա է, եւ Wikipedia-ի մասին աչի խոսեցանք, Wikipedia-ն ալ որ երկոտ մասն էր, զարմանազանի մեկ մասը չէր, նույն վայրն էր մեկ շաբաթ, երդասարտներ եկան եւ դարբեր էր այս անգամ, որովհետեւ Երդասարտները ուրգից։ Ամեն դերեն է, այսինքն Ֆրանսիային, Լիբանանին, Հայաստանին, Հունաստան, Թուրքիային եւ Թուրքիային եկած էին, ադբարակային 16-ին 24 տարեկան։ This is Wikicam. This is Wikicam. Ամերիկային ալվար։ Ամերիկային ալ, այսի Wikicam-ն է, որ Wikipedia-ի հոդվածներ կրեին, բայց քիչ ավելի դարբեր էինք, որովհետեւ there was a reading club, book reading club, եւ ինչ քիրքեր դվինք տասական քրագանություն չէ, արտի քրագանություն։ Վահե քիրքդ կարտացվեցավ։ So the հայերենով Քրիստիան Բատիկյանին քիրքը, Վահեին քիրքը եւ Զավեն Բիբերյանին քիրքը եւ ուզեցին գարտալ քրել վիճիլ եւ կդեսնես երդասարտներ բարերու մասին կվիճին, հայերեն բարերու մասին կսես wow, you know. Coming back to your question, how do you measure this? I don't know. You can tell these stories. But you know that these kids, 10, 20 years down the road, they might be the editors of your community newspaper. Some of them might take Hagop's classes. Or take Hagop's place. Or take, that's long-term. Inshallah. So, and this is, and again, the other point is that we're not talking about thousands of people. We're talking about a small group of people that will lead these changes. Չիմորնակ երբեք որ Օսմանյան գասության մեջ ամբողջ աշխարհապարը ստեղծողները մտավորական տասագարկը որ ամբողջ մեր անժամանակվա ասկային քրագանությունը դվին 2-3000 քրոց դղակ եւ վարտաբետներ էին։ So ես ալգզեմ որ 21-րդ դարունը սկիզբը գալիս թե գրնանք մի քանի հայրոքի հավաքել եւ you know as I said work bottom up and nurture these relationships. So this is a little thing we prepared. We're entering slowly the 21st century communication era. Slowly. So instead of just writing reports, we prepared videos. The 2-minute video was about the whole summer, and this is a 4.5-minute video that is just about Zarmanazan, and it's image-driven, and you will see that. So Chemki, we will conclude the program with the video. We really need to be out of this building within about 10-15 minutes. I hope you'll have some time to interact. We appreciate your patience and letting the guests continue the conversation. I know there was a great deal that we could have talked about. So Շնորհակալություն says, եւ վերջացնենք Զարմանազանով.
Yesim siratin çara bobi kujurmiyera Yestara ve mecur çıka Sareri tapyur çıka Hey hey bobi kujurmiyera Bobi kujurmiyera Hoş gömet mi boda diyar can geleni yaman yara çara bobi kujurmiyera Yestara ve mecur çıka Sareri tapyur çıka Hey hey bobi kujurmiyera Bobi kujurmiyera Hoş gömet mi boda diyar can geleni yaman yara Thank you very much. Բարի եկաք եւ նոր ընդհամեցեք։